աջակցությունը հայտնում եք Նիկոլ Փաշինյանին։ Իհարկե, իհարկե, իհարկե։ Շատ ենք հարգում։ Ինչով եք գոհացրել Վերջի տասնամյակի հայ բոլոր աշխատանքներով Վերջի տասնամյակի հայ մեծագույն քաղաքական գործիչն է։ Առանց չափազանցության, առանց որևէ բանի։ Նրա նման հայրենասեր 70 տարի առաջ է մեկ էլ եղել։ Յակոբ Զարուբյանը, որ անկաշառ անթալան առաջինի մարդ է եղել, եւ Նիկոլ Փաշինյանը։ Ինչ լավ կողմեր կարող եք ասել այսօր տարիների ընթացքում ինչն է լավ արել, որ գործը, կոնկրետ որ գործը։ Ամբողջ սահմաններին էր կատարած ընկերները, ամբողջ սադատերի սնունդով, ամբողջ մանկապարտեզ, դպրոցը, դե արդեն անչափ է, այդան ասել, բան չկա, այդան Բունկերների մասին խոսացիք, տեսեք, բունկերները գաղտնի տեղում են Ես այնտեղ գիտեմ, տեղյակ եմ, դրա համար եմ ասում, դա տեղերից տեղյակ եմ։ Իրանց աշխատանքային գործերից էլ եմ տեղյակ։ Ընդունելի է ձեզ համար, որ բունկերները այդպես բացի բաց տեղում է կառուցվում, տեսանելի տեղում է։ Չէ, չէ, ոնց տեսանելի չի լինի, դա տեսանելի։ Նա գաղտնի սահմանում տեղադրված է բունկերները։ Ուրիշ ինչից եք գոհ։ Ասում եմ ամեն ինչից, ես ինչ որ արել է, նա քիչ է արել, շատ բան է արել։ Ինչ է արել, ուզում եմ դուք ասեք, ինչ է արել։ Նորից կրկնեմ դրանք։ Մեր ճանապարհները, ասել, այն ժամանակ Գարեգին Շամշյանը բողոքում էր, որ փոս էր մեքենան ջարդում էր, հիմա էլ այնքան հարթ է, այնքան հարթ է, որ առաջ ջարդում են, ո՞վ է մեղավոր։ Փաշինյանն է մեղավոր, այդքան ասված։ Հիմա փոսեր չկան քաղաքում։ Քաղաքում թող լինի, ոչինչ, մեկ-մեկ կլինի, քաղաք քանդվում է, դու ռայոնները Վերանորոգեն դա, այդ պրոբլեմ չի։ Ժամանակի ընթացքում այդ բոլորը կարվի։ Կարևորը որ նպատակադրված է։ Այդքան դպրոցներ ա կառուցում, թոշակները բարձրացել, աշխատավարձերը բարձրացել է, նպաստները բարձրացել է, ցանց տանեմ։ 16,000-ից դարձել 56,000 կարծում եմ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ձեր բակում է գտնվում, չեք ուզում գնաք դիմավորեք իրեն։ Բախանք եկեք, Բա ինչի համար ենք եկել։ Հենց հարց ես տալիս դրա համար։ Իսկ ինչ որ խնդիր կա, որ կցանկանաք նրան հայտնել։ Հա։ Այս պահի դրությամբ ինչ խնդիր ունեք։ Ինքը պինդ է, թող պինդ մնա, էդ է մեր առաջարկը։ Միայն դա եք փոխանցելու։ Այո, ինչ կան պինդ է, այնքան է պինդ մնա։ Իսկ դուք։ Ինչ խնդիր։ Այո, ինչ որ խնդիր կա, որ կցանկանաք մոտենալ նրան, այդ խնդրով իրեն դիմեք։ Չունենք ես։ Կան որոշ բաներ, որ մի քիչ ավելի խիստ լինի, որտեղ դեմոկրատիան ամենաթողություն չի, էլի, որ ամեն արժեցող, չարժեցող պետության ղեկավարին ինչ ասես, ասում են։ Չի կարելի։ Քաղաքացիների հետ միջադեպեր է ունենում, ձեզ համար սա ընդունելի է, վիրավորական բառերով է խոսում նրանց հետ։ Դրա պետք է կալանավորեն դրանք բոլորին, էլի։ Քաղաքացիներին։ Բա ո՞ւմ է, ո՞վ կվրողներին։ Ես ընդդիմադիր Բայց ազատ խոսք է, չէ՞։ Ներողություն, ես ընդդիմադիրների չեմ գղվում։ Ես չեմ գղվում։ Իրանք սխալ են, սխալ են եղել։ Ոչ իրանց կնոջ անուն եմ տալիս, ոչ երեխու, ոչ իրանց։ Լավ իմ լավ պետք է ասես, վատն են վատ պետք է ասես։ Իմ մեր ամենալավ վարչապետն է։ Իրա ցավը տան, թող սենց պահի։ Երկիրը խաղաղություն բերել ալա ժողովուրդը գրկում է։ Պատրաստվում եք ադրբեջանցիների հետ կողք կողքի ապրել, որ իրենք գան, հարևանություն անեք։ Ժամանակ շատ կարճ ժամանակ, եթե ես Հարգելիս, թշնամուց վրեժ լուծելու ամենահեշտ եղանակը նրան բարեկամ դարձնել։ Ինչքան կարելի է թշնամությամբ ապրել։ Դրա վերջը պիտի լինի, թե չէ։ Հիմա որ ճանապարհները բացվեն, դուք պատրաստվում եք գնալ Ասես մի րոպե Սումգայիթ, Բաքու։ Ես Վարդենիսի եմ, այդ կապերը մեր շատ են։ Հիմա եթե կարճ ժամանակ, այդպես կմերվեն։ Ամբողջ Ռուսաստանում հայ ադրբեջանցի բարեկամ Հիմա որ ճանապարհները բացվեն, դուք գնալու եք Բաքու, կոնկրետ դուք, ձեր օրինակով գնալու եք։ Եթե գնալ գալ լինի, ինչի՞ չեն գնալու։ Ես Բաքու 4 անգամ եմ եղել, Խորհրդային տարիներին։ Ես էլ եմ 4 անգամ եղել Բաքվում։ Այնտեղ էլ ծառայել եմ։ Ես էլ Բաքինսկի օկրուգ։ Ես էլ Ստանցի Կիլիազի 10 160 աստիճան։